Բարև բոլորին, ձեզ հետ ա Food Channel-ը, այսօր մենք կխաղանք Շարմա Անոմալիա, էս ահա որ լավ խաղ է, Հայաստանում ամենալավ խաղերից մեկը, եթե ոչ ամենալավը։ Ու այսօր սովորական չենք խաղալու, երևի բոլորդ էլ տեսել եք նոր обновление-ն, թատրոնի հետ կապված պիցերիայի։ Այո, մենք այսօր էդ ենք խաղալու։ Եթե ուզում եք, որ սովորական ձևի խաղամ, կարաք եկեք ակտիվ լինենք ու ես միանգամից կնկարանեմ։ Մեկ էլ շնորհակալություն բոլորիդ առաջին 30 բաժանորդների համար, եկեք հասնենք 50 բաժանորդի, մեկ էլ բաժանորդագրվեք իմ ընկերներին, եթե Dragonfly-ին ու Games World Man-ին։ Դե ինչ, եկեք չերկարացնենք ու մտնենք։ Դե ինչ, եկեք զանգենք։ Համարը 555 727։ Ժողովուրդ ջան, խոսում ա, ստոպ տվեցի, ուղղակի մի քիչ զանգը երկար ա գնում ու շապատացնում։ Ստեղ ես իմ պերսոնաժը առաջարկում ա, որ ինքը աշխատի որպես պիցերիայի աշխատող, ու ստեղ ասում ա, ոնց որ եթե դուք մթությունից չեք վախում, ուրեմն շատ լավ ա, դուք արդեն մի քայլ առաջ եք ոնց որ, նուն տեղ ֆանարիկ էլ ա տալիս, դե ինչ, հիմա ստեղ ենք արդեն, հեսա հոսալու ա։ Վերցնում ենք ֆանարիկը։ Ինշալլահ պետք ա սկզբում խոսալ, բայց չխոսաց, բայց էդ հիմա այդքան էլ բան չի փոխում, եկեք նենց որ զուտ մենք գանք մեր այդ վառելիքը վերցնենք, որը կար։ Երևի տեսել եք վիդեոն Սեինթ Հովի մոտ, ես նայել եմ նենց որ մի քիչ հնարավոր ա հաշտենի, հան ստեղ խոսած։ Սկրիմեր էլ կա, ուղղակի այդ մասով չանցա հիմա։ Ստեղ գալիս ենք, էս սկրիմեր, այդքան էլ, էս էլ ա սկրիմեր լինելու, Всё, լույսերը միացան ամբողջ դահլիճով։ Եթե նկատեցիք, էս պերսոնաժն անհետացավ ու սրա տեղը հայտնվեց էս կոպեկը, մետաղադրամը, որի շնորհիվ հիմա մենք պետք ա խաղանք խվատայկան։ Ասեմ շատ լավ ապնատներն ա, հավես, նույնիսկ խվատայկա կանան համար նախատեսված է։ Հիմա բացում ենք ու ստեղ ենք взять։ Ահա արդեն Հիմա ինձ գտնելու այս պերսոնաժը։ Պետք ա վերցնել պեպերոնի։ Ստեղ պարտադիր չի, որ մի փորձից վերցնենք, էդ էլ է շատ լավ։ Ինձ ասեմ, որ ես էլ եմ փորձում նենց անել, որ ինձ Ինչ այդքան էլ դրամատիկ չի, երբ զուտ հենց նենց գտնում ենք, հավես է, երբ ինքը հետևից է ընկնում ու դժվար ճամփա պետք է անցնել։ Շատ դժվար է։ Բռնացել է։ Շարունակում ենք։ Միանգամից մեզ տեսավ։ Շատ դժվար է, բայց դե պետք է ամբողջ ջանքերը դնենք այս ամեն ինչի վրա, որպեսզի հաղթենք։ Էլի գտա։ Շարունակում ենք։ Որոշեցի ժողովուրդ ջան, սենց խաղալ։ Նենց եմ ուզում անեմ, որ ինքը ինձ չնկատի, բայց ասեմ շատ դժվար է, ես վիդեոյի սկզբում հենց սրա հետ էի ես դժվարությունների, ինչպես նկատում եք, ընդհանրապես հեշտ չի գտնել, ոչ մի ինգրեդիենտ, մենակ պեպերոնին էր հեշտ, էդ էլ միակն ա դեռ ամեն դեպքում։ Ես մտածեցի բռնում ա, բայց չհասցրեց։ Շարունակում ենք ժողովուրդ ջան։ Ես տեղը մի քիչ հիշեցի։ Սխալ քայլով մոռացել էի, որ ինքը այնտեղ ա լինելու, բայց եկեք այնտեղ իմ հիշելով կա մի հատ։ Մեր տեղը իրան ցույց տանք։ Այ, եթե միտքը լավն ա, ուղղակի դեռևս չի ստացվում։ Եկեք ռիսկի դիմենք այս անգամ։ Всё, եկեք արագ վազելով գնանք։ Չէ, շատ լավ խաղ։ Այ, բայց շատ լավ ա, որ մենք արդեն տեղը գիտենք։ Ժողովուրդ ջան, էս մի ինգրեդիենտն էլ վերցրեցինք էս։ Շատ դժվար ա, բայց պետք ա մեկն էլ ստեղ էր հիշելով։ Ու սունկն ա։ Всё, всё, վերցրեցինք արդեն աչքիս։ Արի, արի։ Ժողովուրդ ջան, մենք դեռ չի ստացվում։ Պիցցան լինում արդեն։ Ժողովուրդ ջան, պիցցան պատրաստվում է, եկեք սպասենք։ Հետո որ արդեն տուփի մեջ ենք դնելու։ Ինքը մեզ էլի բռնեց, բայց Չգիտեմ ոնց, եթե արդեն մենք եկեք սենց սպասենք, այս մասից ինքը գա, մենք միանգամից գնանք։ Ջան, մնում ա պիցցան լինի, բայց չի լինում։ Ժողովուրդ ջան, ես մոռացել էի, որ ստեղ պետք ա սեղմենք։ Հիմա արդեն արեցի, վերցնում ենք պիցցան։ Գնում ենք, բայց ինչ էլ լինի, պարտադիր պետք ա ոնց որ թե էսա չի լինի։ Հիմա Պաուլին պետք ա տանք, ինքը արջն ա։ Աստված, ու ժողովուրդ ջան, ասեմ, ինչ որ անիմացիա ա կատարվում, շատ հետաքրքիր։ Ու մենք անցանք խաղը արդեն։ Հիմա չեմ հիշում արդեն ինչ անիմացիա կլինի դուրս գալու։ Ժողովուրդ ջան, մենք արդեն դուրս ենք գալիս ու տեսնում ենք էս տեսարանը հրդեհ անձրևի տակ։ Ու էլի respawn ենք լինում։ Հա, այստեղ աշխատող էլ կա։ Ասեմ, շատ ա դուրս եկել էս обновлениան, նենց որ եկեք փորձենք ակտիվ ցույց տանք էս վիդեոյի տակ, եթե տեսնում եմ, որ ցույց եք տվել, արդեն զուտ կխաղամ էս պիցցերիա։ Ժող ջան, ստեղ էլ ասում ա, որ մենք արդեն նորեկ ենք գործի համար, տենց բաներ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսքանով այսօր կավարտենք։ Հիշեցնեմ, որ եթե Dragonfly ու Games World Man-ի ակաունտները կլինեն նկարագրության բաժնում, բաժանորդագրվեք իրանց, ինձ, եկեք հասնենք 50 բաժանորդ։ Դե ինչ, հաջողություն։